Վարչական դատարան, ես միանում եմ գործընկերոջս միջնորդությանը, բայց ավելի մեծացնում եմ ծավալը միջնորդության։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մեղադրանքի կողմը բացարձակապես իրավունք չունի պաշտպանության կողմը փոխարեն որոշել, թե այդ գործի նյութերում որոնք կարող են պաշտպանական առումով վերաբերել լինեն կամ ոչ։ Այսինքն ինչ է տեղի ունեցել։ Իրենք քննել են այս գործը, ամբողջությամբ քննելուց հետո որոշել են, որ X փաստաթուղթը վերաբերելի է մեղադրանքին, մնացածը ոչ։ Մենք երկու տարբերակ ունենք, որ մեղադրանքի կողմը կարող է ուղղակի այդպիսի պատկերացում ունենալ, այդ պատկերացում, որ շատ օբյեկտիվ է եղել իրենց տեսանկյունից, փորձել են հնարավորինս վերաբերելի նյութեր գցել, բայց իրենց պատկերացրած ձևով։ Այսինքն իրենք մեղադրական թեքում ունեն, ինչքան էլ փորձեն արդարացնողները դիտարկեն, չդիտարկեն եւ այլն, բայց մենք դրա համար ենք այստեղ, որպես պաշտպանության կողմ, ովքեր որ իրենք պետք է գնահատեն գործի որ փաստաթուղթն է վերաբերելի մեղադրանքից պաշտպանելու տեսանկյունից, որը ոչ։ Առավել ևս երբ որ ցուցմունքներ չի տալիս մեղադրյալը, մեղադրյալը պահում է այդ մարտավարությունը հետագայում ցուցմունք տալու եւ կարող է ցուցմունք տալու ժամանակ վերաբերելի լինել։ Պաշտպանական մարտավարություն չպետք է ելնի սահմանափակվելով մեղադրանքի կողմի փաստարկների եւ վերաբերելիության գնահատականից։ Հետևաբար իմ ասածը կայանում է նրանում, որ դատարանի միջնորդում եմ այն ամբողջ քրեական գործը, որ ի սկզբանե քննվել է, այդ ամբողջ քրեական գործը պահանջի, որպեսզի մենք դրանց մեջ ինքներս գնահատենք, թե որն է վերաբերելի եւ որը ոչ։ Որպեսզի պարզ լինի, ստացվում է, որ մեղադրանքի կողմը մեզ անհավասար վիճակի մեջ է դրել, որտեղ երկրորդ տարբերակն էլ մենք դա հաճախ հանդիպում ենք եւ կոնկրետ գործերով, կոնկրետ ապացույցներով ենք հաստատում, որ մեղադրանքի կողմը դիտավորյալ կերպով արդարացնող ապացույցները չի ներառում գործի նյութերի մեջ։ Որպեսզի ավելի պատկերավոր լինի, հաճախ ինչ ենք մենք ասում, տեսեք, ենթադրաբար իհարկե քանակական ապացույցները միշտ չէ որ որոշվում են, բայց քանակը միշտ էական նշանակություն ունի։ Եկեք պատկերացնենք պայմանական ասես 10 ապացույց կա մեղադրանքի եւ 14 ապացույց կա արդարացման։ Մեղադրանքի կողմը 14-ից 3 արդարացնողը գցում է, մնացածը մեղադրական։ Այս պայմաններում, եթե դատարանը քննարկում է, իդեալական արդար որոշումը պայմանական կարող է դատարան համար լինի մեղադրական վերդիկտը։ Բայց եթե ամբողջության մեջ դիտարկել մյուս ապացույցների, արդարացման վերդիկտը։ Հիմա մենք ոչ թե պետք է եղած նյութերի շրջանակում փորձենք արդարադատություն իրականացնել, այլ ընդհանրապես օբյեկտիվ իրականության մեջ պետք է արդարադատություն իրականացնել։ Դատարանը ընդհանրապես ինչ է տեղի ունեցել այս դեպքերի հետ կապված, դրանց համակցության մեջ պետք է գնահատի։ Հիմա եթե մեղադրանքի կողմի համար պարտական չէ, օրենքը ասում է ոչ միայն մեղադրող ապացույցներ պետք է ձեռք բերի, այլ նաև արդարացնող ապացույցներ պետք է ձեռք բերի։ Հիմա մենք ակնկալում ենք, որ արել են այդ աշխատանքը, բայց գուցե իրենց պատկերացմամբ արդարացնող չի, բայց մեր պատկերացմամբ արդարացնող է։ Մի փոքր էլ ավելացնեմ ու ավարտեմ։ Իսկ պաշտպանության կողմը իրավունք կունենա մեղադրանքի կողմի փոխարեն որոշի, թե որոնք են մեղադրանքի ապացույցները։ Ասենք մենք ենք որոշում, մենք ենք տենց հնարավորություն, որոշում ենք, այս ամբողջ քրեական գործը թերթում ենք, ասում ենք, վերաբերելի ապացույցները սրանք են, սրանք են, սրանք են։ Կարող է ես լավ չպատկերացնեմ, որ X ապացույցը մեղադրական է։ Չներառեմ, օբյեկտիվ լինելով հանդերձ։ Նույնն էլ իրենք չեն կարող, Մկրտիչ Սրբազանը ընտրել է պաշտպաններ։ Պաշտպանները կոնկրետ մասնագիտացած են պաշտպանություն իրականացնելու հարցում եւ ունեն կոնկրետ մարտավարություն իրենց մտքերով, լավ թե վատ, ավելի բարձր գիտելիքով թե ավելի ցածր, բայց այս անձինք պետք է որոշեն պաշտպանությունը։ Հիմա օրենքի տեսանկյունից մենք հանձնվել ենք մեղադրանքի կողմի հայեցողությանը, ցանկությանը, գիտելիքին, չենք վիճակում ոչ մի բան, բայց ամեն մեկը իր մտքերի պաշար ունի։ Ու հիմա ստացվել է, որ այդ շրջանակում դատարանը պետք է գնահատի։ Ինչը ի սկզբանե ամբողջ պրոցեսը անարդար է դարձնելու եւ մենք չենք կարողանում հավասար պայմաններում մեղադրանքի կողմի հետ վիճակի։ Իսկ կոնկրետ իրավիճակում իմ գործընկերը նաև նկարագրեց։ Օրինակ մենք գտնում ենք, որ ասենք կոնկրետ քահանաների ցուցմունքները արդարացնող բնույթ ունեն, բայց չի կցվում գործը։ Իրենք գտնում են, որ վերաբերելի չի։ Զրկված չէք համարում որպես միջնորդ, ճիշտ է։ Բայց ինչի մենք պետք է հիմա դրա մասին մտածենք այն տեսանկյունից, որ քրեական գործում դա կա։ Այսինքն կարող է քրեական գործում այլ տեսանկյունից կա, պատկերացնենք այլ ցուցմունք ա տվել, դատանում այլ ցուցմունք ա տալիս, օրինակ եմ ասում, դրա վրա կառուցում ենք մեր մարտավարությունը, կամ ուրիշ ապացույցներ կա, որ մենք չգիտենք, բայց կա։ Ինչ ենք անում, փակ աչքերով հավատանք, կներեք, չենք հավատում, ոչ թե կոնկրետ մեղադրյալներին է վերաբերում, մենք պաշտպանության կողմն ենք, չենք հավատում, որ մեղադրանքի կողմը այդքան օբյեկտիվ ա եղել, մեկ, Իսկ եթե օբյեկտիվ ա եղել, այդ պատկերացումները պաշտպանական կողմը ունեցել է, որպեսզի հենց այդ տրամաբանության մեջ աշխատի։ Շատ լավ, բայց այստեղ փոքր նյուանս կա։ Մենք նախ ծավալը չգիտեմ ինչքան է, բա նախաքննությունը շարունակվում է, Այո, նախաքննությունը շարունակվում է, չգիտենք ինչքանով է վերաբերել, ինչքանով է թույլատրելի ներկա պահին այստեղ քննարկման առարկա դարձնել մի բան, որտեղ նախաքննությունը դեռ շարունակվում է մյուս օրը։ Տեսեք, ձեր ասածը իմ համար շատ հասկանալի է, պարզ է, չեմ վիճում, բայց մենք հիմա դուրս ենք գալիս որ շահից, նախաքննության գաղտնության շահից, ստորադասելով մեղադրյալի պաշտպանության իրավունքը։ Եթե դա է այդպես, եկեք ֆիքսենք, որ այդ ձևով ենք առաջ գնում, որովհետև իմ համար նախաքննական գաղտնիքը ոչ մեկը դռնփակ դատական նիստեր անենք, բայց ունենանք այդ նյութերը, որովհետև իմ համար իմ վստահորդի շահերն են կարևոր և օրենքները այդպես, ինքը այնպես չի, որ հիմնարար իրավունք է պաշտպանության իրավունքը։ Այնպես չի, որ ինքը ասենք նախաքննական գաղտնիքի ստորադասում է, եթե բարձր չլինի, հաստատ չի ստորադասի։ Եվ հիմա ասել, որ գիտեք ինչ կա, որ դե նույնն էլ ասում եմ, իսկ եթե ձեր պատկերացման մեջ, օբյեկտիվ իրականության մեջ պարզվում որ այնտեղ ապացույցներ կան, որ դուք էլ չգիտեք, մենք էլ չգիտենք։ Արդարացվեց դա նախաքննական գաղտնիքի պահպանման, բայց դուք ձեր որոշումը հետագայում կլինի ոչ արդար։ Անձը կարող է հանկարծ ազատազրկվի և այլն, մենակ նրա համար, որ չգիտեմ, մեղադրանքի կողմի պատկերացումների համար ենք մենք այստեղ շարունակել ենք այդ հավասարությունը այդ տրամաբանության մեջ։ Իսկ մրցակցությունը պարտական չէ։ Մենք ի սկզբանե հավասարապես պետք է մրցակցենք, իսկ իրենք այս պահին ունեցել են հնարավորություն, առավելություն ունենալու։ Ավելին ուզում եք ձեզ ասեմ, իրենք գիտեն այնտեղ ինչ կա, վաղը մյուս օր այդ տրամաբանության մեջ քննություն կանեն, ու մենք ունենք բազմաթիվ դեպքեր, որ գնում են այն գործի նյութերից, բերում են նոր ապացույց են ներկայացնում։ Այսինքն իրենք ունեն ավելի լայն հնարավորություն, իսկ մենք չունենք։ Ուզում եք հստակեցնենք, եկեք հստակեցնենք, որ օրինակ իմանանք, որ մեղադրանքի կողմը այդ գործով ապացույց որ չի բերել, այս գործով ներկայացնի։ Օրինակ, ասենց հստակեցումներ ունենանք, մենք էլ իմանանք ինչ է պետք պայքարելու։ Որովհետև մենք հենց դատարանի իմաստն նրանում է, որ մեր համար ամեն ինչ պետք է բացվի։ Բայց մենք այն անկյունի հետ կռվելու ենք։ Բա որ հանկարծ մեղադրանքի կողմը այնտեղ էս ինչ ունենա, բա որ հանկարծ սա բերի, բա որ հանկարծ էս ինչ գործողություն ա, այսինքն ինչի պետք է նրա համար փակ լինի և մենք մեր մարտավարությունը չկարողանանք լիարժեք իրացնենք։ Ես կարծում եմ, որ սա լուրջ խնդիր է, կիսելով ձեր մտահոգությունը նախաքննական գաղտնիքի հետ կապված, բացարձակապես չեմ վիճարկում ձեր փաստարկը, բայց ես կարծում եմ, որ սա ավելի մեծ փաստարկ չէ, քան պաշտպանության իրավունքը մրցակցության իրավունքը։